Վերջապես ամառ է, վառ գույններ, պայծառարև, ռոմանտիկ հանդիպումներ, յուրաքանչյուր աղջկան էլ ինչ է հարկավոր։ Բարի երեկո, ATV-ի եթերում Կոսմիկ շոուն է և այսօր մենք ողջունում ենք ձեզ և ուզում ենք ասել, որ ամառը եկավ և պետք է արտաքսել ձեր զգեստապահարանից բոլոր մռայլ գույները և ներս հրավիրել պայծառ գույները։ Մեր աղջիկները այսօր ստացել են հատուկ առաջադրանք, նրանք ունեին 1 ժամ, ինչպես միշտ 100 հազարական դրամ, և պետք է պատրաստվեին ամառային երեկոյան որևէ երեկույթի։ Իսկ թե ով կհաղթի, կորոշեն մեր դատավորները, և ես իհարկե ուզում եմ այստեղ հրավիրել Կոսմոպոլիտան Հայաստանի գեղեցկության բաժնի խմբագիր Սիրարթի Ադամյանին, բարի երեկո Սիրջան, և հայկական հեռուստատեսության ամենանորաձև հաղորդավարներից մեկին, իմ շատ լավ ընկերոջը, Մհեր Բաղդասարյանին, բարի երեկո, դու եկար իմ կողքը փաստորեն, շատ լավ, կողմ տեղափոխվել, չէ, չէ, ինչպես եք, լավ, ինձ թվում է ամառը արդեն ինքնին ինչ-որ տրամադրություն է թելադրում, չէ, գույներ և այլն, ես ինքս էլ փորձել եմ վառ լինել այսօր, դա երևում է, ինձ գուցե ոչ, դու սև շատ ես սիրում, ինչպես և ես, և միշտ վերջին շրջանում, այո, ես դա միայն ողջունում եմ, բայց դե մայիսյան հաղթանակների շարունակությամբ, այդպես, այո։ Ինչպես արդեն լսեցիք, մեր աղջիկները այսօր ստացել են հատուկ առաջադրանք, նրանք պետք է պատրաստվեն ամառային երեկույթի, և կարծում ճիշտ ժամանակն է այս պահին ծանոթանալ նրանց և տեսնել, թե նրանք ինչ հետաքրքրություններ ունեն առհասարակ։ Կարինե Հովսեփյան, 18 տարեկան, ապագա դեղագործ Կարինեն սիրում է պոեզիա և ազատ ժամանակ գրում է բանաստեղծություններ։ Նաև խորապես ուսումնասիրում է բուլղարերեն լեզուն։ Կարինեն նպատակ ունի դառնալ աշխարհի ամենաերջանիկ մարդը, անչափ պարտաճանաչ է և նպատակասլաց, հագուստի մեջ նախընտրում է սևի, սպիտակի և կարմիրի դասական համադրությունը։ Կարինե Սահակյան, 20 տարեկան, հոգեբան Կարինեն ազատ ժամանակ սիրում է պարել, նկարել և հագուստ մոդելավորել։ Նաև ունի 5 մետաղադրամների մի ամբողջ հավաքածու։ Սիրում է ընթերցել հոգեբանական գրքեր, ժպտերես է և պոզիտիվ։ Կարինեն նախապատվություն է տալիս դասական ոճին և պաստելային գույներին, սակայն դեմ չէ նաև որոշ հետաքրքիր էքսպերիմենտների։ Ջուլիետա Դիլանյան, 21 տարեկան, մարկետոլոգ Ջուլիետան սիրում է ազատ ժամանակ պարել և գիրք կարդալ, իրիս խոսքերով նա նաև իսկական կինոման է, երազում է ճամփորդել և հնարավորինս շատ գեղեցիկ և առեղծվածային վայրեր այցելել, դրական կենսուրախ ժպտերես Ջուլիետան նախապատվություն է տալիս դասական ոճին և վառ ու պայծառ գույներին։ Ծանոթացանք մեր մասնակից աղջիկներին, և մինչ նրանք կպատրաստվեն և կներկայանան իրենց վերջնական որոշմամբ, ինձ թվում է լավ կլինի, որ նաև որոշակի խորհուրդներով օգնենք այն աղջիկներին, ովքեր դիտում են մեզ հեռուստացույցից այն կողմ։ Այ ինչն է ամենակարևոր ամառային երեկույթին պատրաստվելու համար, Սիպ, սկսենք քեզնից։ Կարծում եմ ուրախ տրամադրությունը, որը յուրաքանչյուր ոք պետք է ապահովի իրեն հատուկ մեթոդներով, այսինքն եթե մեկը իր տրամադրությունը կարողանում է բարձրացնել լավ երաժշտության միջոցով, կարող է այդ օրը առավոտից այսպես ռիթմի մեջ մտնել, որպեսզի երեկոյան արդեն կազմ պատրաստ հանդես գա երեկույթին, բայց քանի որ մենք աղջիկներս և տղաներն էլ ինչու չէ սիրում են շատ հագնվել և նորաձև ու գեղեցիկ լինել բոլոր պարագաներում, ապա այս դեպքում բնականաբար հիմնական և ամենալավ մեթոդը դա հագուստն է, որի միջոցով որ կարելի է վառ լինել, ակտիվ երևալ նաև ընդհանուր ֆոնի վրա մարդկանց, ինքնատիպ լինել, յուրահատուկ և ամառային։ Եվ ամառային։ Ես կարծում եմ ամենակարևորը ամառվա էներգետիկան ու ամառվա ռիթմը զգալն է, ամառվա պուլսը, այսպես ասած, զգալն է։ Դա կարող է լինել, չգիտեմ, պրինտերով ինչ-որ հագուստ, որը վերջին շրջանում շատ նորաձև է, բուսաբանական պրինտերը, դրանք կարող են լինել պարզապես գույներ, կախված է հավանաբար նաև երեկույթի ու այցելվող վայրի թեմատիկայից ու նաև տրամադրությունից, բայց ամենակարևորը դա կենսախինդությունն է, որ հատկապես դեռահաս ու երիտասարդ աղջիկները պետք է պահպանեն։ Ինչ գործվածքներ են հիմա նորաձև այս սեզոնին, և երևի թե միանգամից խառնենք իրար գործվածք, գույն, մի քիչ հակասական է, ներիր, որովհետև և պաստելային գույներն են նորաձև, և նեոնային գույներն են նորաձև։ Բայց պաստելային գույների մեջ այն ներկապնակն է, որը որ նեոնայինի հանգիստ
տարբերակն է, ահա, այո, այսինքն եթե օրինակ ձեր երկուսի գույներն էլ դրանցում գրակը շռում են ու կարծես դուք հենց այդ թեմայով եք այսօր, այո, այնպես որ հիմնականում թվում է թե բազմազանությունը շատ է, բայց միևնույն ժամանակ նաև որոշակի է ընտրություններ կատարելու տարբերակները շատ որոշակի են, ինչը հնարավորություն է տալիս թե տրենդի մեջ մնալ, թե ընտրել այդ ամենիչից այն, ինչ որ քեզ է հոգեհարազատ, քեզ է մոտ։ Ես այս մասին խոսելուց անպայման մի մտավախություն եմ ուզում նշել ու կարծում եմ դա այնքան էլ լավ չէ։ Դա սեզոնայինության բացակայությունն է վերջին շրջանում նորաձևության ոլորտում, այսինքն երբ ձմեռային աշուն ձմեռ հավաքածուներում դիզայներն ու դիզայներական ձմեռը օգտագործում են թափանցիկ բարակ գործվածքներ, որոնք որևէ կերպ չեն կարող մեր կլիմայի հետ կապ ունենալ ու առհասարակ հիմնական երկրների կլիմայի հետ կապ ունենալ, եւ նաեւ ամառվա հավաքածուներում մորթու եւ տաք դետալների օգտագործումն է, որը որպես նույնպես սեզոնայինության խախտում է։ Բացի այդ, ես գուցե էլի մոտ հակասական զգացողություններ են արտանանում ու առաջանում, երբ Dolce & Gabbana նորաձևության տունը, դրանից առաջ կարծեմ Yves Saint Laurent-ը, եթե ես չեմ սխալվում, օգտագործեցին կրոնական թեմատիկայով պրինտեր, քրիստոնեական կաթոլիկ պրինտեր, դրանք ուղղակի ֆանտաստիկ են ինձ համար, ես ամեն անգամ նայելիս, ասես չգիտեմ, սիրտս սկսում է արագ բաբախել, որովհետև դա ինձ համար ստեղծագործական նոր մոտեցում է ու նոր ինչ-որ գտած է նորաձևության ոլորտում, բայց հակառակ կողմից ես երբեք դրանք չեմ կարող ինձ վրա կրել, որովհետև դրանք հասնում են կենցաղի մակարդակին, քրոնական, ինչը ինձ համար թույլատրելի չէ, այսինքն մի կողմից ես երազում եմ ունենալ Dolce & Gabbana-ի վերջին քրոնական թեմայով, տիրամոր պատկերով շապիկ, իսկ մյուս կողմից մտածում եմ, որ դա ընդհանրապես կախված կմնա իմ զգեստապահարանում։ Այս առումով որևէ ինչ-որ տրենդ չկա, որին որ պետք է պարտադիր հետևել, կարելի է տրենդերի բազմազանության մեջ գտնել այն, ինչ որ այդ ամառ քեզ կոգեշնչի, այդ ամառ ուղղակի քեզ լավ զգացողություններ կպարգևի, արտացոլանքը քո հայլու մեջ։ Այո, կհամապատասխանի կլամատրությանը։ Հենց այդ տրենդին համապատասխան։ Սիպ, քանի որ ամառ շոկ, բնականաբար այս իրավիճակը որոշակի խնդիրներ է դնում մեզ աղջիկներիս առջև, այսինքն ինչ մեյքափ եւ մազերը այս դեպքում ինչ անել, որպեսզի շատ արագ շարքից դուրս չգա։ Մազերը բնականաբար ցանկալի է, որ մաքսիմալ մոտ լինեն տվյալ աղջիկա մազերի բնական վիճակին, որովհետև ինչպես ասացիր, ամառը շոկ է, եթե երեկույթն էլ բացօթյա է, ուրեմն սանրվածքի տարբերակը ընդհանրապես բացառվում է, իսկ որպեսզի մազերը չքան դվեն, չփչանան, վարսահարդարումը չձևափոխվի ինչ որ անհասկանալի մի բանի, որը շատ ավելի վատ է լինելու արդյունքում, մաքսիմալ բնականին մոտ թող մնան մազերը, կամ եթե պիտի հավաքեն, ուրեմն այնպես կիպ պոչի կարվի կամ կոս, որը ամբողջությամբ հավաքված կլինի, քանդվելու տարբերակ չի ունենա, այսպես ասեմ, այո, երեկոյի ընթացքում։ Ինչ վերաբերում է դիմահարդարմանը, ապա ես կողմնակից եմ, որպեսզի ամռանը մաքսիմալ չօգտագործվեն երանգակսուկներ, դիմափոշիներ, այսինքն այն ծածկույթները մաշկի վրա, որոնք որ նորից յուղոտվելու, խոնավանալու եւ հավաքվելու այսպեսի վտանգ ունեն։ Նաեւ ստվերյան երկրից եմ առաջարկում զերծ մնալ, որովհետեւ կոպերնել են քրտնում եւ առաջանում են գծեր, որոնք իրականում շատ տարածված են։ Ուսը հիմնական ակցենտը պետք է դնել հենց շուրթերի վրա եւ շուրթերի վրա, եւ կարծում եմ, որ լավ տարբերակ է եղունգների լաքը, մանիկյուրը, վարգույնի էլի նաեւ այդտեղ կարող են իմպրովիզացիաներ անել, որքան կամենան, որովհետեւ այո, նեոնային գույն կարող է լինել, որը ի դեպ նաեւ լույս է տալիս, որոշակի լուսավորության տակ այդպիսի լաքեր կան այսօր, որոնք կարելի է քսել եւ նեոնային լույսով այսպես մատիկներով խաղալ։ Դե իհարկե նաև կարելի է ուղղակի արևայրուք ունենալ, բայց այդ դեպքում ոչ երբևէ արհեստական, այլ բնական ճանապարով, հետևել նաև ձեր մաշկին, օգտագործել համապատասխան SPF-ով ձեր մաշկին համապատասխան քսուկներ, որոնք կօգնեն ձեզ որևէ ձևով չվնասել ձեր մաշկը, ունենալ առողջ արևայրուք։ Այո, արհեստական արևայրուք, ուզում եմ նշել, մենք ինչը նկատի ունենք, որ պետք չէ գնալ սալյարի, պետք է օգտագործել պարզապես կամ սփրեյ բրոնզանտներ, եթե դեռ չեք հասցրել լինել արևին, արևային լոգանքներ չեք ընդունել, կամ ժամանակավոր էլի արևայրուք, բայց միանգամյա,
որ լվացվում է։ Իդեպ ասեմ, որ մեր Կոսմոյի հունիսյան համարում դուք կարող եք ցանոթանալ, թե որ քսուկների, մեր գեղեցկության էջերից իհարկե կարող եք ցանոթանալ, թե որ քսուկները արժե եւ ինչպես պետք է դրանք օգտագործել։ Եվ առաջարկում եմ հիմա մի քանի վարկյանով ուղակի տեղափոխվել խանութ, տեսնել թե ինչպես եւ ինչպիսի ընտրություն կատարեցին մեր աղջիկները, հա մեծ։ Շատ սիրուն է, բայց ամառային է հոգը։ Շորտը համադրել եմ այս blue sky հետ, կարծում եմ հետաքրքիր ոճ է։ Հավանեն ժուրիները, կարծում եմ կհաղթեմ։ Շատ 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 ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Ինձ թվում է ձեզ դուր կգա իմ լուքը, շնորհակալություն։ Մեր աղջիկները արդեն պատրաստ են եւ կատարել են իրենց վերջնական որոշումը, ու արդեն ժամանակն է, որպեսզի այն հանձնեն ձեր առաջին հերթին եւ նաեւ մեր դատին։ Դե ինչ դիմավոր եք առաջին մասնակից, Կարինե Սահակյան։ Բարև Կարինե ջան։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ գտնվել այստեղ։ Ինձ համար մեծ պատիվ է։ Մեզ շատ հաճելի է քեզ տեսնել այստեղ եւ շատ ուրախ ենք, որ համարձակություն ես գտել եւ մասնակցել ես եւ կատարել ես քո առաջադրանքը։ Պատմիշտ տեսնենք, թե ինչպես եկար այս ընտրությանը եւ ինչու ես հենց սա ընտրել ամառային որևէ երեկույթի գնալու համար։ Երեկույթ, հա, փարթի ասված է, ինձ համար իմ պատկերացումով ուրախ ժամանց բարել, ու իմ համար ամենակարևորը ազատ շարժումն է, այսինքն հագուստը չզամանապակի իմ շարժումը, իմ համար կոմֆորտ ասվածն է շատ առաջի դերում, այսպես ասած, ու դրա համար ընտրել եմ ավելի թեթև լեգինսներ եւ հա այն ինչ որ չի զամանապակի ինձ իմ բարելու, իմ ուրախանալու ընթացքում, հա։ Այսքանը բիժուտերիան, հա, երևի ընտրել եմ ըստ պարսակի եւ ընդհանուր ընտրել եմ գույները իրար համադրելով։ Չգիտեմ, շատ դուրս եկավ ու ես ինքս կգնայ այսպես փարթի։ Լավ։ Եղավ, շնորհակալություն, հեր սկսենք քեզնից։ Ես քեզ կխնդրեի առաջին հերթին թևնոցները հանել ու մի կողմ դնել, գուցե դրանք լավն են, բայց որևէ կապ չունեն քո կերպարի հետ։ Դու շատ քոխոսքից անգամ երևում է, որ դու շատ կենսախին, դու թեթև աղջիկ ես, ամենևին կարիք չի կար այսպես քեզ ծանրաբեռնելու։ Ես քո կերպարը մի բառով կասեմ, ծանրաբեռնված։ Սա որևէ կապ չունի ամառվա հետ, գուցե այդ շղթան հետաքրքիր է, որովհետև հնդկական այդ մոտիվներ կան, այդ չգիտեմ, գուցե այդ բմբուլները հետաքրքիր էին մի քանի սեզոն առաջ, գուցե ոչ հիմա, շրջված երանգյունին էլի, չգիտեմ, գուցե այդ ամենը հետաքրքիր է, բայց այս ամենը ամառային չի, ու կարծում եմ, որ դու շատ ավելի ուրախ ես, քան քո ընտրած հագուստը։ Շնորհակալություն, սիր։ Անկեղծ ասած, ես սպասում էի, որ մեր հերոսուհիները դեռ չենք տեսել մյուս երկուսին, բայց գոնե սկսած ձեզանից, որ դուք շատ գունագեղ եք լինելու, որովհետև իսկապես ամառը հատկապես Երևանում, ախր հնարավոր չէ հագնել այդպիսի մուգ գույներ ամռանը, հատկապես աղջիկներին, չգիտեմ, ինձ համար մի փոքր անսպասելի էր, որ մուգ գույների մեջ տեսած ես։ Նախ դա, երկրորդը, մի քիչ ավելի մանրամասն եմ ես, զուտ զգեստապահարանի, հա, առումով, եթե ընտրում եք բասկայով բլուզ, ուրեմն այն պետք է իդեալական նստի ձեր վրա։
սազում է ձեզ, ոչ մի խնդիր չկա, ձեր համամասնությունները շատ ճիշտ են մարմնի, ամեն ինչ ճիշտ եղում է, պարզապես նման բլուզի դեպքում այն պետք է ճիշտ նստի մարմնի վրա, ոչ մի տեղ պետք է փոթեր չունենա, որովհետև եթե ընտրում եք խիստ ֆորմաներ ունեցող հագուստ, այն պետք է լավ նստի, դա մեկ, լեգինսները ամրանը գուցե հարմար են, բայց ոչ այս նյութից, ոչ այս գործվածքից, այսինքն կամ իրենք պետք է փայլուն լինեին ավելի, կամ գույնը պետք է ուրիշ լիներ, կամ գործվածքը կամ գույնը այլ պետք է լիներ, երկուսը միասին էլի եմ ասում, ձեզ սազում է, նախ շատ ուրախ եմ, որ այն ինչ, որ դուք ընտրել եք, դուք եք հավանել, որ ձեզ դուր է գալիս, որտեվ դա իսկապես կարևոր է, հագուստի մասերն էլ, աքսեսուարներն էլ, բոլորն էլ առանձին-առանձին գուցե և լավն են, բայց միասին չեն կազմում այն ինչ, որ պետք է լիներ, այո, այդ անսամբլային զգացողությունը իսկապես չկա, օրինակ վզնոցը ինձ դուր եկավ շատ, ես պատկերացնում եմ, եթե դուք այն կրեիք վարգազարագույն, այդ գույնի ուլունքներ կան, վարգազարագույն երկար սարաֆանի հետ, նույն վզնոցը, ու ինչ-որ մի թեթև ամառային գլխարկով, բոլորովին այլ կերպար կլիներ, այսքան դուք էլի կգրեիք այն ինչ-որ հավանել եք, բայց ճիշտ ձևով կներկայացնեիք այն, իսկ իրականում ձեր անձամբ ձեր, այ ուզում եմ մհերի ասացին անդրադառնալ, ամառային էներգետիկայի վերաբերյալ, դուք այդ էներգետիկան ունեք, գուցե դուք ավելի առաջ եք, քան ձեր հագուստը, դուք ավելի վառ եք, քան ձեր հագուստը, իրականում երեկույթում դուք ուշադրություն կգրավեք ավելի շատ ձեր էներգետիկայի շնորհիվ, քան ընտրած հագուստի։ Հերթի ինձ ասավ, իմ ընկերները ասեցին ամեն ինչ, ինչ-որ հնարավոր էր քո հագուստի հետ կապված, ես հստակ միայն կավելացնեմ այն, այն ինչ դու ես չի արտացոլում քո հագուստը, ընդհանրապես չի արտացոլում, ես ինքս սպասկա շատ եմ սիրում, բայց չեմ կարծում, որ այն կգրեմ ասենք ամառային ինչ-որ երեկույթի, գուցե սա ինչ-որ հետաքրքիր կիսաշրջած գեստով կարելի էր հագնել և գնալ ինչ-որ ճաշի ինչ-որ մի տեղ կամ ինչ-որ մի գործնական հանդիպումի, գուցե և, բայց այս տեսքով սա այն չի, այսքան պատկերացրու ամար, պատկերացրու բացոթիա պարթի, պատկերացրու հայ այդ մտնոլորդը և դու եսպես շատ կոգիկ, զուսպ հագուստով, ինքդ կեզ հավատա այդ քան էլ հարմարավետ չես կալու։ Դու կշտապես տուն փոխարենը կարող էիր վայելել հյուրասիրած բոլոր կոկտեյլները։ Կամ կգնաս կփոխվես հետ կգաս։ Գուցե։ Ամեն դեպքում շնորհակալություն քեզ և շնորհակալ եմ ես քեզ քո պայծառության, քո ժպիտի համար ու միշտ մնա հենց այսպիսին, որովհետև դա շատ վարակիչ է, վստահ եմ քեզ շրջապատող մարդկանց համար։ Շնորհակալություն, իսկ հիմա դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, նորից Կարինե, բայց այս անգամ Հովսեփյան։ Բարև ձեզ, ես ուրախ եմ այստեղ գտնվել արդեն երկրորդ անգամ, այս լուքը ընտրել եմ, որտեղ ինձ շատ հարմարավետ եմ զգում այս հագուստի մեջ, կոշիկները շատ են ինձ դուր եկել, ինձ թվում է պարտիների ժամանակ արժի այսպես գլուխը կորցնել, այո, լավ, շնորհակալություն, նախ շնորհակալ եմ, որ երկրորդ անգամ ես եկել և մասնակցում ես, շատ շնորհակալ եմ դրա համար, Մհեր Բաղդասարյան։ Կարինե ջան, ես կխնդրի առաջին հերթին հանել բլուզը և մի կողմ դնել կոշիկները, ինձ դուր եկավ, թե դու ինչ ինքնավստահ էիր քայլում այդ կոշիկներով, դա շատ կարևոր էր, որովհետև դրանք շատ վատն են այս պատկերի մեջ, գուցե դրանք առանձին այնքան էլ վատը չեն կամ լավն են, Կոսե Վարդեր ինձ ավելի շատ մեխակներ հիշեցրեցին, որովհետև դրանք շատ մռայլ են ու մռայլ են ես կարծում եմ, որ դուք շատ ավելի լավն եք, շատ ավելի պայծառ ու ավելի կենսախին, դեք քան ձեր ընտրած հագուստը հատկապես առաջադրված թեմատիկայի հետ, ինձ դուր եկա, որ քո կլաչը այնքան սև չի, որքան քո կոշիկները, այսինքն այդ առումով դու պրիմիտիվ չես եղել, գունային շատ գուցե ճիշտ ես իրենց համադրել ու գուցե լավ է, չնայած էլ և վերնահագուստը մի փոքր ավելի լայն ու ազատ է, քան պետք է լիներ, բայց այդ Վարդերը ինձ մեխակներ հիշեցրեցին։ Շնորհակալություն, Մհեր Բաղդասարյան այսպիսին է միշտ և նա նույն խստապահանջ տոնով վերաբերում է նաև ինձ և իր մնացած բոլոր ընկերներին, հատկապես եթե խոսքը գնում է հագուստին, այնպես որ կարծում, որ աղջիկները ևս հասկանում են այն, ինչ նա ասում է, հատկապես որ ասում է ճիշտ և հիմնավորված, Սիփ։
Այո, քայլվածքը իսկապես շատ վստահ էր այս բարձրակրկունքների վրա եւ իսկապես դա ուրախացնում է, որտեղ քիչ է հանդիպում, երբ բարձրակրկունքների վրա աղջիկները այդպես վստահ ու գեղեցիկ են իրականում քայլում։ Կարծում եմ, որ դու այդպես այդպեսին ես, որովհետեւ կյանքում ես բարձրակրում, չէ՞։ Այո։ Բարձր։ Ամեն դեպքում կոշիկները առանձին հետաքրքիր են, բայց բացարձակ այլ վերնա վերևի մասի հետ, եթե իրենք լինեին։ Օրինակ, եթե իրենք լինեին թեկուս անթև սև կաշվե ժիլետի հետ, որի տակից կլիներ ինչ որ շատ ազատ ֆորմաների բլուզ կամ շապիկ, չգիտեմ, օրինակ շորտերով, այսինքն շատ պանկ թեմատիկայի մեջ, եթե իրենց օգտագործեինք ու էլի գնայինք երեկույթի, թեկուս ամռանը շատ լավ կլիներ, բայց դու հայքել ես մի բլուզ, որը խիստ գործնական, այսպես ոչի մեջ է, եւ քիչ էլ ռոմանտիկ, ծաղիկներ, ռոմանտիկ գործնական, այսպես ասենք, ոչի մեջ է, լավ ակնկալիքներով գործնական, լավ ակնկալիքներով գործնական, այսպես ասենք, որը բացարձակ երեկույթի հետ ոչ մի կապ չունի։ Ամեն մարդ ունի իրեն հատուկ էներգետիկա ասվածը, լիցքերը, որը նա կարողանում է, չգիտես որտեղից ստանալ եւ միևնույն ժամանակ փոխանցել դա իրեն շրջապատող մարդկանց։ Եվ զանց յուրաքանչյուր ունի շատ հետաքրքիր այն նման դաշտ, բայց այդ դաշտը որևէ ձևով ձեր հակոստով եւ ես դեպքում քո հակոստի միջոցով էլ չի փոխանցվում ես։ Այսինքն հակոստի նորից, հա, կլաչը ինձ համար օրինակ շատ մեծ թված, չգիտես ինչի, չնայած ես դեմ չեմ նման կլաչերի, բայց ինձ օրինակ մի քիչ մեծ թված։ Մազերը չհասկացա, գուցե լավ կլիներ ավելի հավաքած լիներ, այսինքն այստեղ անգամ ես չեմ էլ գտնում, ասեմ ինչը լավ, ինչը վատ, որովհետև ընդհանուր առմամբ ինձ դուր չի գալիս։ Այսինքն նորից առանձին էլի կարելի էր, հա, կրել, գուցե այս բասկան էլի նորից ոչ այս շալվարով, այլ էլի կիսաշրջազգեստով հնարավոր լիներ կրել, գնալ ռոմանտիկ հանդիպումի։ Մարդասպան կոշիկները ես չէի գրի, չէի ընտրի, ճիշտ ասած ես այդ օրը խանութում փորձեցի, բնականաբար իմ չափսով չկար, բայց ես ամեն դեպքում նրանցով նկարահանվել եմ։ Կարճ ասած, դու, ես շատ կուզեի ինքդ քո էներգետիկայով, նորից եմ ասում, շատ վառես եւ շատ լուսավոր, բայց դու եւս կլինեիր այն մուգ եւ գորշ հատվածում փարթի եւ չէիր երևա միայն քո ակուստի պատճառով։ Շնորհակալություն շատ եւ արդեն ժամանակն է, որպեսզի մենք այստեղ հրավիրենք մեր երրորդ աղջկան, անկեղչություն եմ տեսնելու, մի քիչ գոնե վարգույներ, գոնե սպիտակ, դիմավորեք Ջուլիետա Դիլանյան։ Բարև Ջուլիետա ջան։ Ահա, քիսաշ զգեստ, գույն արդեն լավ է։ Թիթեռներ։ Սկսիր։ Ինչու՞։ Քանի որ ամառ է եւ ավելի ես ցանկանում եմ ավելի վառ գույներ եւ պայծառ, ինչպես թիթեռները, թեթև լինել։ Եվ ընտրեցի կոշիկները ավելի, քանի որ զգեստը վառ է, ավելի համապատասխանում են այս կոշիկները։ Ինձ շատ գրավեց նաեւ օղերը, որոնք նույնպես թեթև եւ գեղեցիկ են, կարծում եմ ամառային գույներ ենք ստացել։ Այս դեպքում ես կվերցնեմ ինձ վրա մհերի դերը մի փոքր եւ կխնդրեմ եւ կառաջարկեմ, որ վզնոցից եւ օղերից ուղակի ազատվես, ինչ որտեղ կարող է հասկանամ թևնոցներդ, բայց վզնոցդ ու օղերդ ընդհանրապես չեմ հասկանա։ Կոշիկներդ ոչ չի, բայց երևի թե ավելի լավ կլիներ, որ այս տարբերակը ընտրեիր, ավելի նյուդ, որովհետև մի տեսակ շատ շեշտը շատ է, չէ՞։ Այստեղ կոշիկները հենց այդ դերն են կատարում, ինձ թվում է, որ ուղղակի չի խանութում, եթե լիներ, հա։ Ես չնայած տեսել եմ նյուդերը, կոշիկներն ամենաքիչն են այս բարի դարձած, ամենանեյտրալը հենց կոշիկներն են, որ ես ամեն դեպքում կփոխեի գույնը, բայց ուրախալի է արդեն, որ գոնե այստեղ հիմա անկեղծ կլինեմ ու կասեմ, գուցե դու ամենաճիշտ ընտրությունն ես կատարել երկու մեր կարիներից, բայց այնպես չէ, որ դու կատարել ես կատարել եւ ճիշտ ընտրություն այն առաջադրանքի դեպքում, որը քեզ տրվել է։ Այստեղ ուղղակի սխալների քչության եւ շատության հարց է ինձ համար, գոնե։ Սիփ։
Երեկույթի համար ընդհանրապես սա շատ թեթև ամառային զգեստ է, որը ընդհանրապես նմանատիպ հագուստները, որոնք չունեն դետալներ, չունեն շերտեր, հա, այսպես ասեմ, պարզ կերպար, այսպես են ասում ընդհանրապես տերմինոլոգիայի մեջ, պարզ կերպար, որը կազմված է հագուստի մեկ մասից, կարող է լինել պարզ կերպար, որը կազմված է երկու մասից, վերև և ներքև, բայց դրանք պարզ կերպարներ են։ Իսկ երբ մարդ գնում է երեկույթի, ես այսպես եմ պատկերացնում, որ երբ գնում ես երեկույթի, ապա ուզում ես մի փոքր խորհրդավորա գայթակ ղիչ այսպես տեսք ունենալ։ Ինքդ քեզնից տարբեր։ Այո, այդպիսի տպավորություն ստեղծելու և թողնելու համար պետք է մի փոքր ավելի աշխատել կերպարի վրա։ Դու ընտրել ես զգեստ, շատ հարմար կոշիկներ, տարբերություն հրաչու, ես հավանում եմ կոշիկները հենց այս զգեստի հետ, թիթեռների հետ լավ են։ Իսկապես սազում են իրար, շատ լավ է առանց վզնոցի միանշանակ, որովհետև նման բացվածքների հետ էս երկար վզնոցները ընդհանրապես, իրենց պետք չի կրել ընդհանրապես։ Զգեստը քեզ շատ սազում է, կոշիկներն են սազում, կերպարն էլ է սազում, մազերն էլ շատ հարմար են զգեստին, այսինքն երկուսն էլ եթերային են, երկուսն էլ թեթև են, ազատ են ու անկաշկանդ, բայց այդ ամենը միասին ամառային երեկույթի հետ կարծում եմ, որ կապ չունեն։ Մեր ինձ շատ դուր է գալիս, որ դու չես փորձել Երևան ավելի նիհար, քան կաս, որովհետև դու այսպես շատ ավելի սիրուն ես, այսինքն չես ընտրել այնպիսի հագուստ, որն ավելի կիպ կլինի կամ գուցե քեզ ավելի բարձրահասակ ցույց կտա եւ այլն։ Այս առումով դու եղել ես անկաշկանդ ու ազատ, ինչը շատ գնահատելի է։ Ինձ դուր է գալիս նաեւ քո մազերը, դրանք խնամված են, բայց ավելի բնական են ու մի փոքր ամփոփ։ Բայց հարդարված չեն, այո, մի փոքր ամփոփ են, բայց այդ ամենը էսթետիկական կողմով շատ ճիշտ է, այսինքն դրանք փնթի չեն, ուղղակի ամփոփ են գեղարվեստական առումով։ Զարդերը պարզապես խանգարում են ոչ թե օգնում այս պարագայում, գույնը էլի տենց ինչ որ ավելի վառ ամառային չի, համեմատական կարգով ենք մենք դա ասում, թե դու սրանով երեկույթի կգնայիր ու ինչպես կվերադառնայիր երեկույթից, ես չգիտեմ, որովհետև շատ դժվար կլիներ պարել եւ այլն, դու էլ կարծում ես երեկույթից մի փոքր ավելի շուտ տուն կգնայիր ընկերուհիներիդ հետ միասին, բայց ամեն դեպքում դու փորձել ես գոնե հարցին մոտենալ Մի քիչ այլ անկյունից, ինչը հաստատ շատ ավելի գնահատելի է, քան մյուս երկու կարինների դեպքում։ Շնորհակալություն։ Ինչ որ էստեղ հնչեց, ասվեց ձեզ համար, որպեսզի դուք էլ ավելի գեղեցիկ լինեք եւ էլ ավելի կարողանաք առաջին հերթին ընդգծել ձեր հմայքը։ Շնորհակալություն շատ, իսկ ընդհանրապես վարկաններից մենք իմանանք, թե ով դարձավ մեր հաղորդումը։ 3 հերոսուհիներն էլ իրականում կարծում եմ կհամաձայնեք, որ չեն կատարել առաջադրանքը։ Ես ցավում եմ, որ մենք հաղորդման սկզբում խոսում էինք նեոնային գույների, պաստելային գույների, քրոնական թեմայի պրինտերի մասին ու մենք տեսանք այս ընտրությունը աղջիկների։ Սիրելիներս, ժամանակն է, որպեսզի մենք քվեարկենք, ուզում եմ հիշեցնել, որ մեզանից յուրաքանչյուրը ունի մեկական ձայն, եւ ձայների հավասար բաշխման դեպքում ես կարող եմ ավելացնել եւս մեկը, որպեսզի մենք կարողանանք վերջապես ճանաչել հաղթողին։ Սիրելի հերոստատիտող, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ մեր աղջիկները ստացել էին հատուկ առաջադրանք, ինչ է պետք հագնել ամառային երեկոյան երեկույթին, նրանք ունեին մեկական ժամ 100 հազարական դրամ, եւ մեր այսօրվա հաղորդման հաղթողը կարժանանա իր Քին, որը, ինչպես արդեն նշեցի, արժե 100 000 դրամ։ Դե ի՞նչ, Սիրարփի, սկսենք քեզանից։ 3 հերոսուհիներն էլ իրականում կարծում եմ կհամաձայնեք, որ չեն կատարել առաջադրանքը։ Այսինքն ընտրել եք կերպարներ, որոնք չեն համապատասխանում առաջադրանքին։ 3-ից էլ չեմ պատկերացնում, որ կրինեք երևակայական բեմահարթակի վրա երեկույթի ժամանակ, որովհետև դա այդպես չի։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր երրորդ հերոսուհին ընտրել է կերպար, որը եւ իրեն է սազում, եւ ավելի գրագետ է հավաքված, ամեն ինչ հաշվի առնելով, թե աքսեսուարները, մասամբ, թե զգեստը, թե վարձահարդարումն ու դիմահարդարումը, ես իմ ձայնը տալիս եմ նրան։ Ջուլիետան, շնորհակալություն, մհեր։ Ես ցավում եմ, որ մենք հաղորդման սկզբում խոսում էինք նեոնային գույների, պաստելային գույների, քրոնական թեմայի պրինտերի մասին ու մենք տեսանք այս ընտրությունը աղջիկների։ Ցավում եմ։ Կարծում եմ, որ աղջիկները երեքն էլ շատ համակրելի, շատ գեղեցիկ, շատ ջերմ աղջիկներ էին, ինչը միանշանակ շատ ավելի շահեկան էր դարձնում ձեր կերպարները, քան ձեր ընտրած հագուստները։ Գուցե երրորդ աղջիկը շատ ավելի ճիշտ է մոտեցել հարցին, ընդհանրապես համատական կարգով,
բայց ես իմ ձայնն իրեն չեմ տալիս, որովհետև ես տալիսամ առաջին աղջկան իմ ձայնը, որովհետև իր մատուցում, իր էներգիան շատ ավելի շահեկան մատուցեց հագուստը, քան մյուսները։ Հա, փաստորեն ինձ վրա թողեցիք, էլի։ Միշտ ամենադժվար որոշումը ինձ են թողնում, բայց այս դեպքում Սիրարփին մոտեցավ նորաձևության տեսանկյունից, Մհերը մոտեցավ ավելի մարդկային տեսանկյունից, ես պետք է, այո, ինչ-որ Կոսմոյի գաղափարախոսությանը շատ ավելի մոտեցավ։ Նա քեզ կաշառում է, չի՞ լսել։ Ես կարծում եմ, որ հարցին պետք է մոտենալ աղջկական տեսանկյունից, հատկապես քո դեպքում։ Միանշանակ, եւ ես պետք է փորձեմ այս դեպքում երկուսը մեկտեղ էլ եւ տալ երկրորդ աղջկան։ Եվ այս դեպքում չմոռանալով այն, որ ձեզ տրված էր կոնկրետ առաջադրանք, եւ ես պետք է լինեմ անաչառ եւ նաեւ որոշումս կայացնեմ ելնելով նաեւ այդ առաջադրանքի կատարման արդյունքից, եւ ինչպես ես արդեն սկսեցի իմ խոսքի սկզբում եւ մեր հաղորդման սկզբում, դեզանից երեքն էլ ունի հետաքրքիր եւ անուշ էներգետիկա, այլ հարցը թե որքանով է կարողացել դուք դա ցույց տալ եւ արտացոլել ձեր հագուստի մեջ։ Եվ այս դեպքում ես կարծում եմ, որ մեր երրորդ աղջիկը դա կարողացավ անել լավագույնս, Մհեր ջան, այսինքն ինքը ներքուստ էսպես թեթև թիթեռնիկ է, թրվռիկ թիթեռնիկ, եւ այդ նույն բանը ես տեսնում եմ նրա հագուստի մեջ։ Եվ ինչպես արդեն նշեցի, դու քո որոշումը եւ քո ընտրությունը կատարել ես ավելի քիչ սխալներով, քան երկու Կարինեները։ Եվ դրա համար դու դառնում ես մեր հաղորդման հաղթող, բայց երեքը դեռ այս կյանքում հաղթող եք, որովհետև ունեք անուշ ժպիտ եւ հետաքրքիր վստահություն, որը ձեզ միշտ օգնելու է։ Անցիր թող բոլորը տեսնեն, եւս մեկ կախիչ հայտնվեց քո զգեստապահարանում, թե որտեղ դու դա սակգրես, արդեն որոշիր ինքդ։ Ես ուրախ շնորհակալություն հայտնել ձեզ, Մհեր, անչափ շնորհակալ եմ քո հետաքրքիր մտքերի համար։ Շատ հաճել է ամեն անգամ գտնվել ձեր երկուսի ներկայությունը վայելել, եւ կարծում եմ, որ կարողացա ինչ-որ չափով ձեզ օգնել, եթե որևէ մեկին վիրավորեցի կամ որևէ կերպ նեղացրեցի, ներողություն եմ խնդրում, դա ընդամենը էմոցիաներ էին։ Շնորհակալություն, շնորհակալություն քեզ, Շիփ ջան։ Իսկ ես կամփոփեմ մի քանի վարկյան։ Աղջիկների հագուստը տրամադրել է New Look խանութ սրահը։ Մեր գործընկերներն են Ագա Քանքանյան Image Studio-ն, Persona գեղեցկության սրահը։ Հագուստը տրամադրել է Faina խանութ սրահը։ Վայելիր ամառը լիաթոք, մի մոռացիր, որ տարվա ընթացքում կա ընդհանրապես 1 ամառ, եւ այդ 3 ամիսները շատ արագ են թրջելու։ Մի մոռացիր նաեւ լինել կանացի, անվախ եւ ամենակարևորը, անհոգ կհանդիպենք։